Բարև ձեզ, շնորհակալություն, որ եկել եք. Ուրեմն, այսօր անելու եմ պրեզենտացիա, որը կոչվում է ծրագրավորողի մասնագիտության վատ կոմերը. Ինչի եմ սա արել, որովհետև հիմա շատ ուժեղ պրոպագանդա է գնում, որ դարձեք ծրագրավորող, մտեք IT ոլորտ, լավ է, ամեն ինչ լավ է, հրաշալի է, ոչ մի բան չեք անի, լիքը փող կստանաք, լավ կապրեք, հետաքրքիր կլինի, կրի բանը, չելենջներ կլինեն, բայց անպայման կլուծվեն հեշտ ձևերով, բայց կան որոշակի պահեր, որոնց մասին համարյա թե չի խոսվում, ու որոշեցի դրա մասին այսօր խոսամ, սա էլ որմս դեղն է, բաղ Եղջյուրյան, ինքն էլ է ուզում լսի, եկել է հետս, կարող է շատերը իրան ճանաչում եք, ամենահայտի որմս դեղն է Հայաստանում. Լավ, ուրեմն ես ով եմ, իմ անունը Ռուբեն է, Մարկոսյան Ռուբեն, ես աշխատում եմ Volo ընկերությունում որպես team lead, շատ վաղուց եմ ոլորտում, քրոնիկ ծրագրավորող եմ, որը վարակիչ է, կարող է դեզ վարակեմ դառնաք, աշխատում եմ, ծրագրավորում եմ արդեն համարյա 30 տարի, իսկ պրոֆեսիոնալ 25 տարի. Նախ այս ամենը սկսելուց առաջ ասեմ, որ իմ կարծիքով software engineer-ի, developer-ի մասնագիտությունը ամենալավ մասնագիտությունն է աշխարհում։ Այդ disclaimer-ը անեմ, որ չասեն եկել աստեղ վատաբանի մասնագիտությունը, ուղղակի այդ բազմաթիվ տարիների ընթացքում ես հանդիպել եմ որոշ բաների, որոնք որ անդուր են, որոնք որ լավ չեն, եւ նաեւ ժամանակի ընթացքում մշակել եմ որոշ մեթոդներ, որ ոնց դրանք մեղմացնել, ոնց խուսափել այդ ամեն ինչից, ու հիմնականում դրանցով եմ ուզում կիսվեմ ձեր հետ։ Սկզբից կպատմեմ ինչ վատ բաներ կան, հետո կպատմեմ ոնց դրանք կարելի է մեղմացնել, եւ ասեմ, որ այս ամենը իմ անձնական փորձից է գալիս, ես չեմ գնացել ինտերնետում լիստեր մանեկել, ասենք ինչ վատ բան կա ծրագրավորողի մասնագիտության, կարող է ինչ-որ բաներ էլ այդ լիստերից բաց թողած լինեմ, բայց այն ինչ ես հանդիպել եմ տարիների ընթացքում, դա ստեղ կլինի։ Ուրեմն սկսենք սկզբից, որպեսզի չասեն այսով եկել խափումա, սա 25 տարվա նկար է, այսի ես եմ 25 տարի առաջ իմ առաջի գործի տեղում, այն ժամանակ ես նիհար էի, մոնիտորները չաղ էին, ու ստեղ կարաք հետաքրքիր բաներ տեսնեք, օրինակ այն ժամանակ USB port գոյություն չուներ, չկար տենց բան, USB port չկար, ֆլեշկա չկար, պրինտերներն ու սկաներները միանում են LPT կամ COM պորտերով, տեղն մոնիտորը տենում եք էս ինչա, պաշտպանիչ էկրանը, որը հողանցված էր, կակտուս էին դնում, գիտեին թե ռադիացիան կքաշի մոնիտորից, բան, ստեղ էլ ֆլոպի դիսկ է դրած, որը երևի արդեն շատերը չեն տեսել, հա, կակտուսը հիմա էլ են դնում, ու բան, պապիկներ են թե ջահել են, դե ուրեմն ճիշտ էին ասում, գրանցեք ձեր մոտ, կակտուս դնել մոնիտորի առաջ, վատ բաները մեղմելու։ Հա, 1996 թիվն աստեղ իմ առաջի գործի տեղը։ Հիմա սկսեցինք պատմել վատ բաների մասին։ Working overtime, ես ասեմ, որ հենց դեր սա վատ բան չի, սա լավ բան, հա, այսակ բացատրեմ ինչը։ Այ, չգիտեմ, երևում է թե չէ, սա կադրա մի հատ ֆիլմից։ Լույսը, հա, լույսը եկեք կամանցացնենք մի քիչ, սա մի հատ ֆիլմից կադր է, որտեղ ֆիրմայի կարելի ասել ղեկավարը իր աշխատողների մայկաները բաժանում, որտեղ գրած է, ես աշխատում 90 ժամ շաբաթական ու դուր է գալիս դա ինձ, ով կարա ասի ես որ կինոն է, ով տեսած կլինի, ու ովքեր են այնտեղ նկարված, ով ասեց, մոլոդեց։ Ուրեմն սա շատ լավ ֆիլմ է, ես խորհուրդ եմ տալիս, եթե չեք դիտել, դիտեք, կոչվում է Pirates of Silicon Valley, ռուսերեն Պիրատի Կրեմնիևի դալինի, ինքը այս ամեն ինչի սկզբի մասին է, երբ որ նորն է ստեղծում պերսոնալ համակարգիչները, ու հիմնականում Ստիվ Ջոբսի ու Բիլ Գեյթսի մասին է, ոնց, հա, այո, այո, ճիշտ է, գիրքել ունի, ֆիլմը 99 թվի ֆիլմ է, շատ լավ ֆիլմ է, խորհուրդ եմ, այնտեղ շատ բաներ կան, որոնք համարյա դոկումենտալ է, համարը դոկումենտալը փաստերից մեծ մասը մեջը ճիշտ է դրված, ու այս այն պահնա, երբ որ Ստիվ Ջոբսն է, այս է Բիլ Գեյթսն է, այս Ստիվ Ջոբսի աշխատողներից է, ասում է, ես իմ աշխատողները 90 ժամ աշխատում են ու գոհ են բոլորը,
Ես իրանց սենց մայկաներ եմ տվել, որ 90 ժամ աշխատում են։ Իրականում overtime աշխատելը վատ բան չի, եթե անընդհատ չի։ Եվ վատ բան չի ընդհանրապես, եթե դուք եք գործի տերը, ինչքան ուզում եք աշխատեք։ Բայց իրականում սա չի վատ կողմը, վատ կողմը ուրիշ բան է։ Վատ կողմը ոչ թե որ դուք 90 ժամ եք աշխատում շաբաթական կամ նույնիսկ 100, այլ վատ կողմը, երբ որ դուք աշխատում եք օրը 24 ժամ, շաբաթը 7 օր, կարող է տենց բան լինի, կարաք ասեք։ Կարող է։ Ոնց կարող է մարդ մի շաբաթ չքնի։ Իհարկե ոչ, բայց ես ձեզ պատմեմ, որ սա իմ հետ եղել է, ոնց է եղել, ու դա բերում է վատ հետևանքների։ Սա լինում է, երբ որ դու կարողանում ես գործից կտրվես, բայց գործը քեզանից չի կտրում, քո գլուխը անընդհատ, դու դուրս ես գալիս համակարգչից, առաջից գնում ես տուն, բայց քո ուղեղից չի դուրս գալիս դա, դու հաց ես ուտում, դու մտածում ես դրա մասին, քեզ տնեցիք ինչ-որ բաներ ասում, դու չես լսում, դու ինչ-որ բաները քո կողքը տեղի ունենում, դու չես նկատում դա, եւ վերջապես սա վերջացավ նրանով, որ ես երազում ամբողջ սկզբից մինչեւ վերջ կոդ էի գրում, եւ գիշերը քնած վիճակում գտնում էի լուծումներն խնդիրների, որը ցերեկ չեմ կարողացել լուծեմ գործի ընթացքում։ Եվ այդ ժամանակ ես հասկացա, որ ես աշխատում եմ 24 ժամ ու 7 օր շաբաթական, որովհետեւ երկու անգամ որ ես գտա լուծումներ, որ սաղ օր նստած չէի կարում գտնեի երազում, ես հավատացի, որ Մենդելեևը այդ պերիոդիկ համակարգի իսկականից երազում գիշերն է տեսել, որ տենց բան հնարավոր է։ Ու սա վերջացավ վերջը նրանով, որ ես մի օր գործի եկա, եւ իրիկունի ես արդեն այդ գործի տեղը չի աշխատի, մոտ ուղակի սրիվ եղավ ներվային, ես գոռացի բոլորի վրա, դուրս շղկացրեցի ու դուրս եկա, որովհետեւ ես արդեն քնած քայլում էի։ Այս sense բաներից պետք է խուսափել, եւ հետո ես կասեմ ինչ միջոցով, բայց sense բան հնարավոր է, չգիտեմ ձեր հետ եղել է թե չէ։ Ո՞վ է երազում կոդ գրել, կարա՞ք ձեր բարձրացնենք։ Իսկ ո՞վ է երազում լուծում գտել ինչ որ խնդրի։ Ասքե քեսը իմ նման է, ժողովուրդ, կվերջանա նրանով, որ վերջը բան կլինի ձեր մոտ, ինչ որ ներվային վատ բան կլինի։ Հեսա կասեմ ոնց դրա դեմ պայքարը։ Դա եղել է 13 տարի առաջ։ Հիմա ես գիտեմ դրա դեմ առնելու ձևերը։ Այ դա կամ վերջանում է sense, ալկոգոլիկները սալաթի մեջ են ընկնում քնում են, ծրագրավորները լապտոպի վրա են ընկնում քնում են, բայց չի կարելի sense բանը, ժողովուրդ, սա ռեալ բան է, երբ որ ձեր հետ տեղ ունենա, դուք հասկանաք, որ ինչ վատ հետևանք կարող է ունենա։ Հաջորդը, հա, ես մի բան եմ ասեմ, ես նաև կենսաբան եմ, մագիստրոսի աստիճան եմ կենսաբանությունում, ժամանակին ուրիշ մասնագիտություն եմ ունեցել, դրա համար մի քիչ կենսաբանական բաներ եմ խոսալու ընթացքում։ Հաջորդը ուրեմն անշարժ ապրելակերպն է, երբ որ մարդ սաղորը նստած է համակարգչի առաջ, ու ինչն է ստեղ բանը, ինչու՞ն է բանը, որ բնությունը, մարդու մարմինը չի նախագծել նրա համար, որ ինքը օրը 12 ժամ այսպես նստի, ինքը նախագծել է, որ վազի որս անի, փախնի, որ ինքը որս չդառնա, ինչ որ այսպես բաներ էլի, շարժվի, նոր տեղեր մանգա, իսկ օրը 12 ժամ անշարժ վիճակում նստելը դա նորմալ չի մարդու մարմնի համար, եւ էլի վերջապես հեվատ հետևանքները թողում, օրինակ լսեցիք, մեջքես ոնց չտած, ավելնորդ քաշ, մեջքի ցավեր, գլխա ցավեր, աչքերն են սկսում վատ տեսնել, եւ այլն, եւ այլն, եւ ոչ սա միայն, այլ ընդհանրապես անառողջ ապրելակերպը։ Դեպքեր է եղել, երբ որ ես ասենք տուն գնալուց 12 ժամ մնալուց գործի տեղը, հիշել եմ, որ ես չեմ կերել իմ բերասպիրերը, որ ինքը հենց դրած է այնտեղ սառնարանում, որովհետև շատ զբաղված եմ եղել, ու սովել չեմ զգացել, որովհետև զբաղված եմ եղել, բայց ստամոքսը այնտեղ սենց է, չէ՞ անում։ Սա էլ բերում է վատ հետևանքների, սա երկրորդն է, չէ՞, այն բանից հետո, դուրս շրխկացնելուց հետո։ Սոցիալ ակտիվություն կամ չկա կամ քիչ է, սա կարող է թվալ ձեզ թե սուտ է, բայց ես հեսա կբացատրեմ, թե ինչի եմ ես կարծում, որ սենց է։ Այստեղ մի հատ էլ սերիալից նկար է, այս որտեղից է, կարա՞ք ասեք, ով կարա կարողա։ IT Crowd, բրիտանական սերիալ է, շատ լավն է, էլի եթե չեք տեսել, 4 սեզոն է, ամեն մեկում 4-ից 6 սերիա։ Ինչի վրա է հիմնված, մի հատ մեծ կորպորացիա կա, որտեղ մի հատ փոքր IT բաժին կա, ընդամենը 3 հոգի են աշխատում,
ու դրանից երկուսը բան են, IT մարդիկ են ու լրիվ ասոցիալ են, իրենք մարդկանց հետ շփվել չեմ կարող, բայց լավ շփվում են կոմպերի հետ։ Իսկ մեկը աղջիկ է, որը շատ սոցիալ է, մարդկանց հետ լավ է, բայց բան չի հասկանում կոմպերից։ Ու այդ սիտուացիաների վրա ինքը բան է, էլ սիտուացիոն կոմեդիա, լիքը ծիծաղալու բաներ են լինում ու շատ լավն է այս սերիալը։ Եթե սիրում եք sense բաներ, խորհուրդ եմ տալիս նայել։ Այն կինոն էլ իհարկե էլի մնում է ուժի մեջ, այն էլ է շատ լավը։ Հա, սա կոչվում է The IT Crowd սերիալը։ Վերջի տարիներին ես երևի թե որ տեսնեմ, ասեմ, որ գնացել եմ հարսանեկների կամ տենց ավենդներ, ոլորտից են եղել երկուսն էլ, եւ ամուսինը եւ կինը։ Շփումը գնում է մեր մոտ, մեր միջավայրում, IT միջավայրում, մարդիկ բոլորը տեղից են։ Մեկ-մեկ որ կողքից ընկերներ են լինում, որոնք որ այդ ոլորտից չեն, ասում են, այդինչ լեզով եք խոսում։ Մենք մեզանից անկախ այնքան շատ տերմիններ ենք օգտագործում, որոնք իրանք չեն հասկանում։ Այսինքն, եթե նույնիսկ կա այդ շփումը, ինքը գնում է այստեղ, էլ հավաքվել ենք, երևի սա բոլորն են, ինչ որ կամ IT մասնագետ են, կամ ուզում են դառնալ, կամ այդ ոլորտի հետ ինչ որ կապ ունեն, չէ՞։ Դեպի դուրս մեր ոլորտում շփումը, երբ որ դու տարիներով մնում ես այդ IT-ի մեջ, կամաց պակասում ու դու կտրվում ես։ Ես դրան ասում TT հանրապետություն, HH հանրապետությունում կա TT հանրապետություն, որտեղ միջին աշխատավարձն ուրիշ է, որտեղ ուրիշ սովորույթներ են, որտեղ ուրիշ լեզվով են խոսում, ինքը մենակ տերիտորիալ է գտնում HH-ում։ Իրա քաղաքացիները TT քաղաքացիները, որոնք HH քաղաքացի արդեն երկրորդ քաղաքացիություն են ստացել, ուրիշ տեսակի մարդիկ են ու ուրիշ ձևի են ապրում։ Դա վատ է թե լավ է, արդեն դուք որոշեք, բայց փաստը այն է, որ ասենք պետք է ալնում մի բան անել, որտեղ պետք է ասենք շուստրություն, մարդկային կապեր, ծանոթություններ, այդտեղ սովորաբար TT-ի մասնագետները, ծրագրավորողները եւ այլն շատ թույլ են այդ գործերում։ Չնայած բացառություններ լինում են, նենցերը կան, որ այն շուկայի վաճառողն էլ հետները շուստրությամբ չի բանան, էլի չի համատվի։ Բացառություններ ամենտեղ էլ կան։ Հաջորդը, սովորել, անընդհատ սովորել, գիտեք, որ սա կա, անընդհատ փոխվում է։ 2-3-4 տարում գիտելիքները հնանում են, 7-8 տարում դառնում են ընդհանրապես ոչ ակտուալ։ Այսինքն, հիմա երևի այստեղ համարյա բոլորը երիտասարդ են։ Դա լավ է, սովորելը լավ բան է։ Բայց արդյոք դուք կարողանալու եք տենց անեք, երբ դուք լինեք 40, 50, 60, թե 50 տարեկանում դուրս եք գալու մասնագիտությունից, երևի թե չէ։ Իսկ հեշտ է դա անել։ Ես ասեմ, իմ նման սովորող մարդ շատ քիչ կա, երկու բուհ եմ ավարտել, երկուսն էլ կարմիր դիպլոմով, տարբեր ոլորտներով, լիքը տարբեր կուրսեր, տարբեր բաներ, բայց ես հիմա 45 տարեկան եմ ու ես ֆիզիկապես զգում եմ, ոնց է նվազում սովորելու ունակությունը։ Ուղեղը մարդու դեգրադացիա է ապրում, դա անխուսափելի է։ Մինչև 22-25 տարեկան, դա արդեն անցյալ կենսաբանությունը, ինքը իր ֆիզիկական ֆորմայի պիկն է, դրանից հետո դանդաղ կամ արագ սկսում է դեգրադացիա ապրել։ Իր ֆիզիկական ունակությունները սովորելու նոր բան ընկալելու պակասում են ու պակասելու են սկսած այդ 20-ի տարեկանից մինչև կյանքի վերջ։ Հիմա թե կհերիքի այդ պակասած ուղեղի ունակությունը նոր բաներ սովորելու, թե չէ, դա արդեն ուրիշ հարց է։ Աստեղ էլ կա մի հատ լուծում, որը օգնում է, բայց դա փաստ է, էլի։ Դրան ասել տենց բան չկա, դա նույն բանն է, ոնց որ ասել, ես ասենք 50 տարեկանում 100 մետր նույն ձև կվազեմ, ոնց որ 20 տարեկանում էի վազում, էլի։ Հնարավոր չի դա։ Համ քո քաշն ավել լնելու, այն նկարի վրա ես 25 կիլո պակաս էի, քանս թե հիմա եմ։ Համ քո մկանն են թույլ լնելու, կապաններն են թույլ լնելու, համ շնչառությունը տենց չի լնելու, վերջը դժվար է լինելու։ Սա կա, սա փաստ է, եթե հələ չեք զգացել կամ անսկամանս կսկսեք զգալ։ Լավ, անցնենք հաջորդին։ Ծրագրավորումը կամ ընդհանրապես IT-ում աշխատելը կարող է ձեր համար դառնա պատուհաս, եթե դուք այդ մասնագիտության մարդ չեք եւ ձեր հոգեբանական պրոֆիլը չի համապատասխանում մասնագիտությանը։ Երբ որ սկսում ասենց պրոպագանդա գնալ, որ լավ է դառեք, լավ նայեք, եք սովորեք, լիքը պատահական մարդիկ են գալիս ոլորտ, որոնք դառնում են, որովհետեւ շուկայի պահանջը շատ մեծ է,
Mi gna 3 ամիս JavaScript-ը սովորեցի գասկելնես մեր մոտ ծրագրավորող, այս վիճակն է։ Կարևոր չէ թե դու հասկանում ես թե չես հասկանում, ասեն computer science-ը, algorithm data structure-ը, ամեն ինչը ոնց է կառուցված, ինչ ստրատեգիաներ կան խնդիրներ լուծելու։ Դու գործ կունենաս ու նորմալ աշխատավարձ կստանաս։ Ու այդ մարդը գալիս է, սովորում է, ինչ որ բանը դառնում է, անցնում է գործի, տանջվելով աշխատում է։ Հետո իրան մի քանի տարի հետո ասում են դու արդեն junior ես, դու mid ես։ Հետո ասում են senior ես, բայց ինքը իրականում հենց տանջվող junior է, ուղղակի արդեն այդ բանը էլի տարիների քանակը պարտադրում է, որ իրան ինչ որ կոչում տան, մի քիչ էլ աշխատավարձը բարձրացնեն, ու այդ մարդը տանջվելով աշխատում է։ Սա սխալ է։ Քոչը սիրած մասնագիտությունը ընտրել է սխալ է։ Ես որ ասեցի, ես կենսաբանի կրթություն ունեմ նաև, դա եղել է այն պատճառով, որովհետև իմ ծնողները ուզում են ինձանից բժիշկ սարքեն, իբր ես չէի ուզում բժիշկ դառնալ։ Ու ես գնացի, ստացա այդ կրթությունը, ու նույնիսկ կարմիր դիպլոմ ստացա, բայց ես փախա այնտեղից, որովհետև դա իմը չէր։ Ես գնացի այնտեղ, որովհետև իմն էր։ Այն ժամանակ, երբ որ ես մասնագիտությունը հեչ պոպուլյար չէր եւ հեչ լավը չէր համարվում։ Մի քանի տարի հետո ուրիշ մասնագիտություն ա լինելու մոդա։ Կարող ասա հետ գնա, բայց արդեն փոխելը շատ դժվար կլինի։ Սրա համար էլ ես կպատեմ ինչ լուծումներ կան, ինչ ա կարելի անել, որպեսզի ժամը մեր ոնց ա։ Որպեսի մեղմել կամ հուսափել սրանից։ Եվ վերջապես մի բան, որը որ հիմա ակտուալ չի, մեծ մրցակցություն։ Ինչու ակտուալ չի, որովհետև շուկան հիմա պահանջարկ ունի աշխատողների, եւ մի թեթև դու գիտելիք ունես, դու գործով ապահովված ես։ Բայց իրականում իմ այս կարիերայի ընթացքում 96 թվից սկսած մինչև հիմա ես երկու կրիզիս եմ տեսել, երբ որ ծրագրավորողները գործ չէին կարողանում գտնել։ Մեկը եղել է 98-ից 2000 թվականին, եւ մեկը եղել է 2008-ից մինչեւ 2010-ը, 2010-ից հետո սկսեց վերականգնվել, 2013-14-ին մի թեթև էլ եղավ, ու 2015-ից մինչեւ հիմա անընդհատ աճ է գնում, անընդհատ շուկան մեծանում է, անընդհատ պահանջը մեծանում է։ Բայց այն էլի հիշում եք, որ ես պատմեցի, որ մի օր ես դուրս շրխ կասրեցի դուրս եկա գործից։ Ես համոզված եմ, որ ես կարող եմ գործ գտնեմ։ Բայց այդ իմ դուրս շրխ կասնելը մի կախարդական ձևով համընկավ կրիզիսի սկզբի հետ։ Եվ երբ որ ես մի երկու ամիս տանը հանգստացա, ֆրիլանս արեցի մի թեթև զգացի հետ էլ ինչա, եւ փորձեցի ռեզյումեներ ուղարկել ստեղ ընդեղ, ես տեսա, որ ոչինչ պատասխան չկա։ Սենյոր դեվելոպերը, թիմ լիդը 10 տարվա փորձով ուղարկում է ռեզյումեներ, մի ընկերություն, երկրորդ, երրորդ, չորրորդ, պատասխան չկա, դնում է սայթերում, պատասխան չկա։ Ինչ ա եղել, ես տան նստած չեմ պատկերացնում, այն ժամանակ էլ ինտերնետը տենց տարածված չէր։ Դա տարածված էր, բայց մեջ ինֆորմացիա քիչ էր։ Հայկական մանավանդ IT շուկայի մասին ինֆորմացիա չկար։ Մեկ էլ ինձ ասում են, որ IPAM-ը փակվել է, այն IPAM-ը, որ հիմա նորից է բացվել, ու 200 .NET ծրագրավորող առանց գործ են մնացել։ Ու ես վերջը գտա մի գործ, բայց ես համաձայնվեցի MIDI աշխատավարձին, որովհետև կրիզիս էր։ Իսկ MIDI-ները մնացին առանց գործ, իսկ junior-ները մնացին առանց գործ։ Հիմա սա պրոբլեմ չի, այս բանը, մեծ մրցունակությունը, որ շատ մարդ կա շուկայում։ Մինչև առաջի կրիզիսը, հիշեք իմ բառը, մինչև առաջ, իսկ ինքը լինելույա։ Ես էլ չէի պատկերացնում, որ այսպես ծաղկում վիճակից կարող է հանգարց կրիզիս լինի, ինքը լինելույա։ Եվ այդ կրիզիսը լինելուց հետո լիքը մարդ մնալու է անգործ, լիքը մարդ գլխին ատալու, ինչի ես գնացի, իմ չսիրած գործը սկսեցի անել։ Երբ որ հիմա չգիտեմ, ես ինչ գործնա մոդա, որը ես այն ժամանակ սիրում եի ու պետք է ուղղությամբ գնա, կփորձեն մասնագիտություն փոխել 30, 40, 50 տարեկանում։ Դժվար կլինի, որովհետև երեխեքն են գոռում տանը, որովհետև արդեն ընտանիք կա, որովհետև ժամանակ չկա։ Հենց որ եթե սկզբում եք ամենա, մի ընտրեք այն մասնագիտությունը, որը մոդա է, ընտրեք այն մասնագիտությունը, որը սիրում եք։ Եթե նույնիսկ ինքը շատ չզարգանա, դուք ձեզ նախ լավ կզգաք, դա ձեր կյանքի մեծ կեսն է, ձեր կարիերան։ Հետո էլ գլխները չեք խփի։ Հիմա լուծումները։ Ինչքան էլ տարօրինակ չի, բայց կան ունիվերսալ լուծումներ, որը մի քանի ստենես պրոբլեմ էս լուծում։ Մենք հիմա, տեսեք, ապրում ենք էկրանների դարում։ Մենք մեր օրվա մեծ մասը նայում ենք ինչ որ էկրան, համբյուտերի էկրան, հեռախոսի, սմարթֆոնի էկրան, նավիգատորի էկրան, smartwatch-ի էկրան, էկրանից կտրվելը շատ դժվար է։ Ձեզ պետք է մի հատ հոբի, որը ձեզ էկրանից կկտրի, որը թույլ կտա ձեզ զբաղվել ինչ-որ սիրած գործով առանց ինչ-որ էկրանի նայելու։ Ամենաշատը դրա համար սազումա սպորտը, երևի։
Չնայած դա էլ է հնարավոր, ասես մի հատ ասենք լողում եմ, գնամ հենց YouTube-ում նայեմ ճիշտ լողալու ձևը որն է։ Բայց եթե արդեն արհեստական է, էլի, եթե դուք սպորտով զբաղվելուց էլ եք գնալու YouTube-ում ինչ-որ բաներ նայեք, կամ ինչ լավ հեծանիվ կառնեմ, կամ ինչ լավ լիժա կառնեմ, գնամ ծաղկաձորում քշեմ այդ լիժան, բայց զգուշ ժողովուրդ, այս սպորտը մարդիկ գիտեն, որոնք ասես մեկ է տեսար որոշում են, որ պետք է բան անեն, սպորտով զբաղվեն։ Ու ինչ-որ գժություններ են անում, շատ նավրուսեքի տակ եմ։ Եթե մեմ ծաղկաձոր լիժա քշելու, դու 3 տարի ես նստել ես կոմպի մոտ, ես ասեմ, հեսա գալու ես, կամ ձեռդ կամ ոտդ փաթաթած, լավագույն դեպքում ձգելու ես, վատագույնում ջարդելու ես, ու տենց էլ գալիս է ինքը։ Կամ գնամ ֆուտբոլ խաղալու։ Սպորտը պետք է պրոֆեսիոնալ սպորտը դա ինքնասպանություն է 21-րդ դարում։ Պրոֆեսիոնալ սպորտմենները 30 տարեկանում արդեն առողջությունը կորցնում են։ Սպորտը պետք է լինի թեթև ծանրաբեռնվածությամբ, եթե դուք ուզում եք ձեր առողջության համար, առանց էքստրեմի ու անընդհատ։ Ոչ թե տարի մի անգամ որոշեցի, որ հանգար սպորտով զբաղվում։ Բասեինը մեկ լողում, ամեն շաբաթը գոնե 2 օր կթեք բասեին։ Դա ուղղակի ֆիտնես տրեկեր դրեք ու խոսք տվեք ձեզ, որ օրը գոնե 8000 քայլ անցնելու եք։ Էդ էլ վատ չի, էլի։ Բայց անընդհատ մի նայեք, քանի քայլ եք անցել, լիրիկունը կնայեք։ Էսի սենց։ Տեսեք սա ինչքան բանեցա փրկում։ Այն անշարժ ապրելակերպից փրկում է, այն գերծանրաբեռնվածությունից փրկում է, ասոցիալությունից ինչ որտեղ փրկում է, որովհետև դուք այնտեղ եթե սկսեք ինչ որ տենց մարդկանց հետ շփվել, հաստատ ոչ ոլորտից դուրս մարդ եք հանդիպելու։ Ու հենց մի հատ ուրիշ բանեցել է փրկում, հեսա կասեմ։ Հաջորդը, նոր բաներ սովորեք ծրագրավորումից դուրս։ Ուղղը սենց է կառուցված, երբ որ դուք սովորում եք, այնտեղ կենտրոններ են ակտիվանում։ Ամեն ինչ որ տեսակ գործողություն ամենտեղ կենտրոններ ունի։ Ու դրանց մեջ կապեր են առաջանում։ Ու այդ մասը սկսում է աշխատել։ Տեսեք, օրինակ, եթե դուք ինչ-որ բան եք, նոր բան եք սովորում, սովորելը չի նշանակում թեորետիկ գրքով սովորել։ Լողալ սովորելն էլ սովորելա, մեքենա քշել սովորելն էլ սովորելա։ Ցանկացած թազա տեսակի ակտիվություն, մտավոր կամ ոչ մտավոր։ Կապեր են առաջանում, որոնք սկսում են աշխատել։ Որ դուք մեքենա քշել եք սովորում, իսկ դուք մտածում եք ոնց քշեք։ Հետո դուք չեք մտածում, ավտոմատ է ստացվում, որտեղ այդ ռեֆլեքսները արդեն առաջացել են։ Ու այդ կենտրոնները ուղղը շատ փոքր է, որ ամեն գործունեություն մի կենտրոնն է։ Իրանք համընկնում են շատ դեպքերում։ Ու երբ որ դուք տարբեր տեսակ գործունեությամբ եք զբաղվում, ձեր ուղղը լավ վիճակում է մնում։ Ու այն, որ ասացի, դեգրադացիա է ապրում 20-ականի տարեկանից, ինքը շատ դանդաղ է դեգրադացիա ապրում, մնում է լավ վիճակում։ Ու երկրորդն էլ դուք պետքա փորձ ձեռք բերեք ձեր բնագավառում։ Դա դες թույլ կտա հետագայում սովորել նոր բաներ ավելի հեշտ։ Սենց օրինակ բերեմ, պատկերացրեք ուղեղը ձեր համակարգիչն է, ինքը կամաց-կամաց downgrade-ը ալում, պրոցեսորը թուլանում է։ Պրոցեսորը թուլանում է։ Բայց ձեր փորձը դա ալգորիթմն է, որով դու խնդիրը լուծում ես։ Ավելի լավը ավելի կատարել ալգորիթմով խնդիրը լուծել ավելի թույլ hard-ի վրա, քան թե ուժեղ hard-ի վրա դնել ոչ օպտիմալ ալգորիթմ։ Կամ ուրիշ օրինակ, պատկերացրեք մի հատ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ ու մարդ, որը երբեք չի զբաղվել սպորտով, ու իրանց դնեն ասեն խաղացեք վոլեյբոլ։ Նույն տարիքի լինեն այդ մարդիկ։ Իհարկե ֆուտբոլիստը ավելի լավ է խաղալու, նույնիսկ եթե ինքը կյանքում ոչ մի անգամ վոլեյբոլ չի խաղացել, որովհետև իրա ոտերը զարգացած են, մկանները զարգացած են, կոորդինացիան ուժեղ է, ինքը արդեն զգում է իր մարմինը ավելի լավ է կառավարում։ Եթե դուք լինեք փորձառու ծրագրավորող ու պետք է ձեզ սովորել նոր տեխնոլոգիա հետագայում 50 տարեկանում, դուք ավելի լավ կսովորեք, քան թե 20 տարեկան ջայլը, որ թարմ ուղեղ ունի, բայց փորձ չունի։ Նենց որ այդ փորձը ձեռք բերեք, քանի կարող եք։ Տարբեր բնագավառի IT OOP լեզվով եք աշխատում, մի հատ ֆունկցիոնալ լեզու նայեք, տեսեք այդ բնագավառը ինչ է ալնում։ Տարբեր պարադիգմաներ, տարբեր մոտեցումներ, տարբեր ոլորտներ, քանի ստացվում արեք, փորձը որ կուտակվի, նույնիսկ արդեն երբ որ ձեր սովորունակությունը պակասի, ձեզ թույլ կտա նոր բաներ վերցնել։ Եվ վերջապես, եթե դուք եկել եք ոլորտ, բայց ձեզ դուր չի գալիս, դա ՏՏ ոլորտում լիքը ուրիշ մասնագիտություններ կան եւ դրանցից որոշը ընդհանրապես ծրագրավորման հետ կապված չեն։ Օրինակ, դե առաջինները ինչ որ ձև կապված են, երկու վերջինը վերցնեմ։ Recruiter-ը, HR-ը։ Թույլ է տալիս 21-րդ դարում մարդ առնելու վաճառել։ Եթե դուք ինչ-որ երազանք եք ունեցել, ստրուկներ ունենաք, մարդ առնեք, վաճառեք, բայց 21-րդ դարում չի թույլ տալիս moral codex-ն ու բանը, օրենքը, թաքնված կարակ դառնաք recruiter, սառնեք ստեղից մարդուն, ծախեք այս ֆիրմային, ստուց առնեք, այնտեղ ծախեք ու համ ձեր ինքնասիրությունը կբավարարվի, համ լավ գործ կունենաք, համ եկամուտ։ Վաճառքները,
IT-ում վաճառքները, ես աշխատել եմ խոշոր ֆիրմայում, որ ERP-ների համար add-on-ներ էր գրում, sales person-ը ավելի շատ եկամուտ ուներ, քան ստե ծրագրավորողը։ Ամեն 5000-նոց add-on-ը ծախում էր, կեսը իրան էր 50%-ը։ Կամ փորձառուները 100-ներով ծախում էին ամիսներում, այսինքն միլիոններ էին վաստակում, որը որ եթե հարցը փողնա, ասենք դու հասկանաս IT-ում վաճառքները ոնց են աշխատում, ամեն ինչ պետքա վաճառվի, դրված ծրագիրը պետքա ինչ-որ մեկը օգտագործի, պետքա փոխտա, մասնագետներն են վաճառում, ուղղակի էսի մարդը վաճառում, էսի ծրագիրը վաճառում, տարբերությունը իրանց դա է։ Այտենց եւ վերջապես էլի լիքը մասնագիտություններ կան, ուղղակի նայեք, քթեք, որնա ձեզ դուր գալիս, դա շատ մեծ ոլորտ է։ Երևի թե այսքանը, այս եթե նկատեցիք, այս վերջի բացածները համարը բոլոր կետերին լուծում էին տալիս, ինչ որ մեկը 3 կետեր լուծում տալիս, ինչ որ մեկը 2 կետեր լուծում տալիս, այնպես որ մեղմացնել կարելի է այս ամեն ինչը, ու բավականին լավ ամեն ինչ կլինի։ Բայց ոչ մի բանից մի վախեցեք, սովորեք, զարգացեք, նայեք ձեր համար որնա լավա, քան երբ որ ժամանակ ընտրեք դա ու այդ ուղությամբ գնացեք։ Իհարկե նայելով Eskom ու Enkom, որ տենալով ինչ նոր բան առաջացել, ինչ լավ բաներ կան, որովհետև անընդհատ այս ոլորտում փոխում նոր բան առաջանում, հետաքրքիր բաներ են առաջանում։ Ձեզ շնորհակալություն։ Մի անգամ էլ ասեմ, որ իմ խորին համոզմամբ ծրագրավորողի մասնագիտությունը ամենալավ մասնագիտությունն է աշխարհում, ով ինչ ուզում է ասի։ Չնայած ամեն ինչին։ Չէ՞։ Եթե ինչ-որ հարցեր կա, ունենք ժամանակ դեռ։ 2 րոպե։ 2 րոպե, եթե ինչ-որ, հա։ Մի քիչ բարձր, էլի։ Բերնաուտի հետ կապված։ Հա, բերնաուտի հետ կապված։ Ձեզ փորձից ելնելով time management-ի ինչ խորհուրդ կտա։ Time management-ը։ Գիտեք, որն է հարցը, որ երբ որ դու տարվում ես, դու արդեն time management-ի մասին չես մտածում։ Քո համար time-ը կորում է, օրերը զուլվում են իրար, շաբաթները։ Երբ որ դու ինչ-որ բան manage ես անում, ուրեմն դու շատ տարված ես քո գործով։ Դրա համար են project manager-ներին դնում, որ ծրագրավորողը manager չի։ Ես շատ քիչ ծրագրավորներ կան, որոնց իրանք ժամը կառավարել գիտեն։ Եթե դա լիներ, project manager-ի մասնագիտությունը կմեռներ ուղղակի։ Եթե ծրագրավորողը կարողանար զգար իր deadline-ը, իր task-երի կատարման ժամանակը եւ այլն։ Շատ ավելի ճիշտ կոդ գրելը երկուշերը երկուսը։ Այո։ Դու չես մտածում ժամանակի մասին, հարցը դա է հենց։ Ոչ էլ time management-ի, ոչ էլ ուտելու, ոչ էլ քնելու։ Եթե ուտելու քնելու մասին չես մտածում, ի՞նչ time management-ի մասին է խոսքը։ Այդ ոնց որ նարկոմանին ասես առողջությանդ վնասում ես, ինքը իրան դա կարևոր չէ։